Barontonyan, դուք 2005 թվականից նախագահական նստավայրում եք աշխատում եւ հիմա համադրական դատարանի անդամ նշանակվելու հարցը առաջացել այն բանից հետո, երբ դատարանը համադրական դատարանի անդամ Վալերի Պողոսյանի լիազորությունները իմ ձեռքի տակ է WikiLeaks-ի հայտնի փաստաթուղթը 2008 թվականի, երբ Հայաստանում ԱՄՆ ժամանակավոր հավատարմատան Փենինգտոնը գրել է, որ համադրական դատարանի անդամ Վալերի Պողոսյանը 2008 թվականի մարտին շտաբ հանդիպում է խնդրել իրենցից և տեղեկացրել, որ համադրական դատարանի անդամները ճնշումների են ենթարկվում նախագահական նստավայրի կողմից, որպեսզի կայացնեն նախագահական նստավայրի համար հաջող որոշում, հիշեցնեմ, որ խոսքը 2008 թվականի նախագահական ընտրությունների մասին է, որի համատեքստում տեղի ունեցավ 2008 թվականի մարտի 1-ը եւ զոհվեցին Հայաստանի Հանրապետության 10 քաղաքացիներ, եւ ահա Վալերի Պողոսյանը ասում է, որ իրեն զանգել են նախագահական նստավայրից, հրավիրել նախագահական նստավայր, և իր տեղեկություններով համադրական դատարանի առնվազն 3 անդամներ 2008 թվականի մարտի 4-ին եղել են նախագահական նստավայրում և ճնշումներ է գործադրվել, որպեսզի որոշում կայացվի հոգուտ Սերժ Սարգսյանի և մերժվի նախագահի տեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի դիմումը նախագահական ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու մասին։ Դուք այդ ժամանակ եղել եք իրավաբանական վարչության պետը, այսինքն ենթադրաբար համակարգել եք նաև իրավական համակարգի հետ աշխատանքները։ Ես ուզում եմ ձեզ ուղիղ հարց տալ, պատահաբար դուք չեք զանգել համադրական դատարանի անդամ Վալերի Պողոսյանին և նրան հրավիրել նախագահական 2008 թվականի մարտին համապատասխան ճնշումներ գործադրելու համար համադրական դատարանի անդամների վրա, և ընդհանրապես այս տեղեկատվությունը WikiLeaks-ի ինչ արձագանք է գտել նախագահական նստավայրում, արդյոք տեղի է ունեցել որևէ հետաքննություն ծառայողական, որևէ ուսումնասիրություն, թե ով է զանգել, ինչի համար է զանգել և այդպես շարունակ։ Շնորհակալություն։ Ես բացարձակ տեղեկատվություն չունեմ այս առումով, և ընդհանրապես ոչ համագահական դատարանի անդամի, ոչ որևէ դատավորի ես երբևիցե ոչ զանգել եմ, ոչ էլ գտնում եմ, որ նման իրավունքներ ունեմ զանգելու, և ընդհանրապես նման բան տեղի չի ունեցել։ Արձագանքի համար Նիկոլ Փաշինյան։ Ես ճիշտ ասած, ձեր հարց, ձեր պատասխան լավ գլխի չընկա, դուք ինչի մասին տեղեկություն չունեք, ես ինֆորմացիայի, թե ով է զանգել, դրա մասին տեղեկատվություն չունեք, որ ով է զանգել, այսինքն, իսկ դուք չպատասխանեցիք երկրորդ հարցին, նախագահական նստավայրում աշխատակազմում այս տեղեկատվությունը որևէ կերպ հետաքնվել է, ծառայական հետաքննություն արվել է, թե ինչ է տեղի ունեցել, ի վերջո սա ուղակի փաստ է, որ վկայում է այն մասին, որ Բաղրամյան 26-ի կողմից համադրական դատարանի անդամները ենթարկվել են ուղակի ճնշումների։ Դուք չունեք որևէ տեղեկություն, ի վերջո արվել են համապատասխան հետևություններ, և որտեղ է երաշխիքը, որ ամեն անգամ այս նույն պրոցեսը տեղի չի ունենում։ Շնորհակալություն։ Եթե նման փաստ տեղի չի ունեցա, ինչի պետք է քննարկվեր և հետևություն արվեր, ես այդ մի քիչ չեմ պատկերացնում։